Sau as data iravacan gortzentatsnere, voronc akanates enkhilum 2018-its i ver, misht hamaria unenum en nuin verchabana, voch mi anakankal tegi chi unenum, ais ankam inch ek spasum dataranits. Nu, yes, iravacan gortzentatsneri masnaget chem, bats mer yerkrum vaguts iravunk arten otnaharvats ayn astichani, vor tsankatsats gortzentats ստորադասվում է քաղաքական շահերին, մարդու իրավունք, ազատություններ, հասկացությունը Հայաստանի Հանրապետությունում վաղուց արդեն ենթարկվել է քաղաքական նպատակահարմարությունների։ Այս իշխանությունները նպատակահարմար են գտել, որ Արմեն Աշոտյանը ինչ-որ շինծու պատրվակով, ինչպես իրավաբաններն են ասում, հոգեբուժների համար անհասկանալի թեմայով դատապարտվի, այսինքն կանավորվի եւ ազատազրկվի։ Այսօր թե ինչքանով հնարավոր կլինի թե փաստաբանական թիմը եւ թե երևույթները ինչքանով համոզիչ կլինեն դատարանին վեր կանգնել քաղաքական նպատակահարմարություններից եւ իրականացնել բացառապես արդարադատություն, որի պայմաններում ես վստահ եմ, եթե արդարադատություն իրականացվի Արմեն Աշոտյանին, ոչ միայն ազատ կարծակեն, այլ երկու ամսվա կալանքի համար էլ պարտավոր է ներողություն խնդրել գոնե։ Այդ Զաքարյան եւ համացանցում եւ սոցցանցում ակտիվորեն սկսել են շրջանառել, որ ընդդիմությունը ունի չկրակած փամփուշտ եւ շուտով այդ փամփուշտը կարող է գործի դրվել։ Հիմա ինչ գործընթացներ են սպասվում եւ այդ փամփուշտը ի վերջո ինչ փամփուշտի մասն է խոսքը եւ երբ է գործի դրվելու, որովհետեւ տեսնում ենք թե Արցախում ինչ է կատարվում։ Բնականաբար փոխաբերական իմաստով է նկարագրված գործընթացը, ընդդիմության գործը հենց կայանում է նրանում, որ ոչ միայն քննադատություններ կամ գործող քաղաքական ռեժիմի իրականացրած քաղաքականության այլ ընտրանքներ առաջարկել, մեր երկիրը այնպիսի իրավիճակում է, որ մենք նույնինքը իշխանություն կոչվածներ են ասում, որ օրհասական իրավիճակ է։ Ընդդիմադիրները բազմաթիվ առաջարկություններ են ներկայացրել իրավիճակից դուրս գալու ժամանակին առաջարկություններ, որ այդ իրավիճակի մեջ չհայտնվեն, բայց սրանց ամբողջ խնդիրը նաև, որ այդ իրավիճակները գնալով ավելի վատանան։ Եվ ընդդիմությունը այլ բան չի մնում, պատերազմից անմիջապես հետո ժամանակահատվածից սկսած առ այսօր ընդդիմությունը բոլոր տեսակի լուծումները տեսնում է միայն եւ միայն իշխանապողության միջոցով։ Հնարավոր չէ սրանց հետ կոնստրուկտիվ աշխատանք, որովհետեւ չեն լսում, չեն հասկանում, չեն ուզում անել այն, ինչը որ մեր երկրի մեջօրդի շահերից է բխել։ Հետևաբար ընդդիմության խնդիրը այո, իշխանապողությունը։ Դուք գիտեք, որ 3 նման նախաձեռնություններ եղել են, եւ 20 թվականին Հայրենիքի փրկության շարժման ժամանակ, որի հետևանքը եղավ արտահերթ ընտրությունների ընթացքում բազմաթիվ ամենամատչելի եղանակով մեր ժողովրդին բացատրեցինք, որ այսպես է լինելու, հարգելի քաղաքացիներ, հարգելի հայրենակիցներ, այս է լինելու վերջը։ Այսօր մեր հայրենակիցները տեսնում են, որ ընդդիմությունը ճիշտ էր ասում։ Եվ նաև դիմադրության շարժման ժամանակ, անցած տարի մայիսից սկսած, անընդհատ խոսվել է այս իրավիճակի մասին։ Եվ ամբողջ խնդիրն է, որ Հայաստանի Հանրապետությունը այսօր գնում է բացասական առանցքով, այսինքն ինչքան ժամանակը գնում է, այնքան այն աշխատում է ի վնաս Հայաստանի Հանրապետության, ի վնաս մեր պետականության, ի վնաս Արցախի, ի վնաս Սփյուռքի։ Եվ այս ընթացքը, կործանարար ընթացքը կանգնեցնել է պետք։ Դրա կանգնեցման միակ ճանապարհը իշխանապողությունն է։ Ինչու ենք ասում վերջին հնարավորություն, որովհետև կա մեծ ռիսկ, որ այդ հնարավորության ձախողման դեպքում հասարակությունը կարող է ընդհանրապես հիասթափվել քաղաքական համակարգից։ Իսկ այդ դեպքում արդեն փակուղի է, արդեն վերջ, որովհետև խնդիրները քաղաքական են, իսկ լուծումները քաղաքական համակարգին են, քաղաքական ուժերին են։ Եթե քաղաքական ուժերը չեն կարողանում համախմբված ձևով խնդիրը լուծել, ուրեմն Հայաստանի Հանրապետությունն արձանագրում ենք, որ իզորուջ է, հայ ժողովրդը իզորուջ է։ Իսկ արդյոք հայ ժողովրդը պատրաստ է օտարի լծի տակ
մեկ անգամ եւս եմ կրկնում, օտարի լծիտակ եւ սա զուտ ուղակի բարեր չեն, սա իրականություն է։ Ընդդիմության պատասխանատվություն ժողովրդի վրա չեմ գցում, ընդդիմություն հենց այդ պատասխանատվությունից ելնելով ասում, որ վերջին հնարավորությունը չի ցանկանում փոշիացնել եւ զուտ նախաձեռնել մի բան, զուտ նախաձեռնելու համար, որ մարդիկ չասեն ընդդիմությունը բան չի անում։ Ընդդիմությունը 3 անգամ առնվազն իր ուժերի ներածին չափով ամեն ինչ արել է։ Միայն դիմադրություն շարժումը 3-4 ամիս տևել է, բայց ժողովուրդը ըստ էությանը ստացվեց այնպես, որ չեկավ ընդդիմության կողքը կանգնել, որովհետև այս ներողություն ավարտեմ, այսօրվա ընդդիմությունը նախկին իշխանությունն էր, որից հիասթափված ժողովուրդը կանգնեց Նիկոլ Փաշինյանի կողքին եւ հեղափոխություն արեց։ Հիմա ժողովրդին մեղադրելը ամենասխալ բանն է, չի կարելի մարդկանց, որովհետև մենք հասկանում ենք մարդկանց եւ հոգեբանությունը եւ ընկալումները եւ ապրումները, ի վերջո այս պատերազմը դա ժողովրդի պատերազմը, ժողովրդի կորուստն է, ժողովրդի պրոբլեմն է սա, այսինքն մենք էլ ժողովրդի մի մասն ենք, չէ՞, որ ասում են ժողովուրդ չի նշանակում մենք ուրիշ միավոր ենք, ժողովուրդը ուրիշ միավոր, մենք խոսում ենք բոլորի այսպես ընդհանրացված խնդիրներից, հետևաբար մենք քաղաքական պատասխանատվություն զգալով առաջին հերթին մեր հայրենակիցների, մեր ժողովրդի առաջ, չեմ ասում ընտրազանգված, ընտրազանգվածը դա Նիկոլի տերմինն է, որովհետև իրան այդ ընտրազանգվածը պետք է, որ իրան ձայն տան, ինքը գնա կործանի ժողովրդին։ Մեր համար ժողովուրդն այլևս ընտրազանգված չի եւ կարեւոր չի ընդդիմության նկատմամբ վստահությունը 10%-ը, 15-20 թե 7 պայմանական թվեր եմ ասում։ Այստեղ միասնական պրոբլեմի հետ մենք գործ ունենք, մեր պետության, պետականության պրոբլեմի հետ մենք գործ ունենք եւ կապ չունի այլևս ով ում ասիրում, ով ում հանդրում, ով ում հետևից է գնում, ով ում հետևից չի գնում։ Մեր խնդիրը նաեւ որ յուրաքանչյուր մեր քաղաքացի հասկանա, ընկալի, գիտակցի, որ ես այս քաղաքական ուժին կարող այդքան էլ չեմ ընդունում կամ այդքան էլ համաձայն չեմ իր գաղափարներից, բայց միասնականություն եւ համախմբումը միակ լուծումն է եւ իշխանապողությունը։ Ինչու իշխանապողությունը, 5.5 տարի հնարավորություն ունեին գոնե վատություն չանելու, գոնե թողնելու այնպես, ինչպես որ եղել է։ Անընդհատ 5.5 տարի մենք գտնվում ենք աղետից նոր աղետ, այդ նոր հնացած աղետից մեկ այլ նոր աղետ, եւ այս ընթացքը ցավոք շարունակվում է։ Հետևաբար իշխանապողությունը լուծում է ստարտային մեկնարկային պայմաններ են նոր քաղաքական մտքի, նոր քաղաքական գաղափարների եւ հնարավորությունների իրականացման համար, եւ այստեղ բոլորովին կարեւոր չէ քաղաքական ուժին սիրում են թե չեն սիրում։ Հասկանում եք, եթե քո լուծումը կարող է տալ այլ քաղաքական ուժի օրո, քաղաքական ուժից դժգոհ լինելով մարդը։ Հիմա տեսեք, դուք հիմա հին ինչ որ պատկություններ եք հիշում։ Բայց դա վերեց սրան։ Ահա, ենթադրենք դժգոհ են եղել, այսինքն ես դժգոհ եմ, բայց ես պատրաստ եմ հանուն իմ դժգոհության գնալ ինքնասպանության։ Դուք ուզում եք ասեք, մեր ժողովուրդը տենց անա, հա։ Դե ես էլ ասում եմ, արգելնես, մոռացեք ինչ ա եղել մինչև 18 թվականը, հաստատ 100-ապատիկ անգամ շատ ավելի լավ ա եղել ամեն ինչով, ցանկացած ոլորտ, քան հիմա ա։ Մենք խոսում ենք ապագայի մասին, մենք այլևս ինչքան անցյալի մասին խոսանք, այնքան մենք խճճվելու ենք, մոլորվելու ենք եւ կորելու ա մեր բոլոր լուծումները, մեր բոլոր հնարավորությունները։ Խոսում ենք ապագայի մասին, ապագան կլուծենք, հետո նորից կվերադառնանք անցյալում, եթե ինչ որ մեկին էլ չեք դատել, ասեք Զաքարյան Արտակին ոնց որ չեք դատել, բերեք մի հատ էլ իրան դատենք, բայց այս իրավիճակից դուրս գանք հետո։ Սրա մասին ա։ Հաջողություն։ Thank you.